Ես ինչպես, ես ոնց անցան, ոնց եկան, հերացան, օրերը դպրոցական, պայուսակ նստարան. Ինչ երազեր, ինչ անուրջ, թե կատակեր և թե լուրջ, թե հեքիաթ կախարդական, և թե կյանքեր իրական. Ու կարծես երեկ էր դեռ, դասեր ու դասարաններ, ախ ես ոնց հեջեր մակել, իմ դասատուն են ջահել. Ու հնչեց զանգը, հնչեց, ու հնչեց վերջին անգամ, վերջին ծաղիկներով, մի քիչ թացաչքերով. Կարոտելու եմ ես դպրոցն ու բոլորին, բայց ինչ արած, մնաք բարով. Հետ միշտ կմնամ, անմորած, անբաժան, հուշերը դպրոցական, օրագիր պահարան. Ինչ ուրախեր, ինչ անհոգ, թե ձմերեր և թե շոգ, թե տանիք էր հայրական, և թե տուն նվիրական. Դուն աստում է իր կողքից, մանկության ընկերուհից, բայց այսօր արի ու տես, ես կարծես սիրում եմ քեզ. Ու հնչեց զանգը, հնչեց, ու հնչեց վերջին անգամ, վերջին ծաղիկներով, կարոտելու եմ ես դպրոցն ու բոլորին, բայց ինչ արած, մնաք բարով. Կարոտելու ենք մենք դպրոցն ու բոլորին, բայց ինչ արած, պիտի գնամ, մնաք բարով։